Vladimir Putin'a զգուշացրել է Թուրքիային, եթե Ուկրաինային աջակցի ուրեմն գործ կունենա ռուսական բանակի հետ, դա միանշանակ այդպես է։ Թուրքիայի նախագահը հավաստիացրել է, որ ընդհանրապես ոչ մի կապ չունի Ուկրաինայի կողմից իրականացվող ռազմական գործողությունների հետ և չի պատրաստվում աջակցել Ուկրաինային։ Իհարկե, ռուս-թուրքական այս պայմանավորվածությունը, որը եղավ Ղարաբաղի շուրջ, սրանից հետո Թուրքիան դուրս գա Ռուսաստանի Դաշնության դեմ, դա նշանակում է ուղղակի ռուսներին գցել են, և ռուսները դրա համար մտածելու բան չունեն, քան պայթեցնեն Էրդողանի նստավայրը։ Վերջին ժամանակներում ինչ արել է Թուրքն ա ռուսին արել։ Թուրքիայում ա որ սպանել են ռուս դեսպանին, Թուրքիայում ա որ տարածել են ռուսների դեմ ատելություն, Սիրիայում թուրքերն են հարվածել, բազմակի անգամ ռուսական ուղղաթիռներ, ինքնաթիռներ գցել և սպանել ռուս զինվորականներին, օդաչուներին։ Իսկ ինչ արել ռուսը։ Ռուսը բացի օգուտից հաստատ վնաս չի տվել թուրքերի։ Ղարաբաղյան պատերազմն էլ մեզ օրինակ, թե ինչպես ռուսը ծառայեց Թուրքի համար ու իրենց հարցերը լուծեցին իրենց ուզած ձևով Թուրքիայի շահերին համապատասխան։ Հիմա էլ Թուրքիան Ռուսաստանին ստում է, որ չի մասնակցում Ուկրաինայի հետ ռազմական գործողություններին։ Իհարկե, ինչպես չէր մասնակցում Ադրբեջանի հետ, նույն ձևով էլ չի մասնակցում Ուկրաինայի հետ։ Իհարկե, Ուկրաինայի բանակը միայնակ երբեք չէր կարող սկսել ռազմական գործողություն ընդդեմ Ռուսաստանի, Ուկրաինայի բանակը պետք է ստանա կոպիտ ասած դաբրոններ, դաբրո առաջին հերթի Թուրքիայից, հետո Անգլիայից, հետո ԱՄՆ-ից, հետո Եվրոպայից ու ՆԱՏՕ-ի բանակը պետք է կանգնած լինի Ուկրաինայի կողքին, նոր Ուկրաինան մտածի ռազմական գործողություններ սկսել, թե ոչ, Ուկրաինան դուրս գա Ռուսաստանի դեմ, դա նշանակում է կորցնել ողջ տարածքը։ Իհարկե, ՆԱՏՕ-ի բանակը, որ ստեղծվել է ընդդեմ Ռուսաստանի, չի կարող հանդուրժել, որ Ուկրաինան մնա միայնակ և ՆԱՏՕ-ի բանակի առաջին դերը ստանձնում է նաև Թուրքիան, և այդ Թուրքիան, որը նաև մոտ է այս տարածաշրջանին, և Սևծովի մի կողմում Թուրքիան է, Թուրքիայի դեմ դիմաց ընկնում է Ռուսաստանն ու Ուկրաինան, որտեղ գնում է ռազմական գործողություններ, և Թուրքիայի դեմ դիմաց ընկնում է նաև Ղրիմը, որը ներկապային գտնվում է ռուսների ձեռքում։ Հետևաբար, ով, եթե ոչ Թուրքիան, պետք է օգնի Ուկրաինային, և ստացել է Վլադիմիր Պուտինը տեղեկությունը, որ այո, հենց Էրդողանն էլ պատրաստվում է խոստացել Ուկրաինայի նախագահին, որ էսա օգնենք, չէ՞ որ Ուկրաինան եւ Թուրքիան ստորագրել են ռազմական համաձայնագիր, այսինքն նշանակում է դա, որ Ուկրաինան պետք է աջակցի Թուրքիային, Թուրքիան պետք է աջակցի Ուկրաինային, Ուկրաինան աջակցեց Թուրքիային, ուկրաինական արտադրության ֆոսֆորային հրթիռները մատակարարվեցին դեպի Ադրբեջան, եւ այդ հրթիռները, որոնք ի դեպ պատերազմում արգելված զենքեր են կոչվում, օգտագործվել են խաղաղ բնակչության վրա Ղարաբաղում։ Ուկրաինան այս պետությունն է, Զելենսկին այս մարդն է, որ ունի հայ ընկերներ, բայց իր զենքով սպանեց լիքը հայերի, և ժամանակը եկել է, որ Թուրքիան վճարի Ուկրաինայի տված օգնությունների դիմաց։ Ուկրաինան էլ ունի հարցեր ընդդեմ Ռուսաստանի, որոնք պետք է լուծի, և Թուրքիան այդ հարցերում ներգրավել է որպես առաջին խաղացող։ Իսկ ինչ կանի Ռուսաստանը, եթե Թուրքիան ներգրավի այդ պատերազմում։ Նախ և առաջ կսաստի Ուկրաինայի կողմից բոլոր հարձակողական գործողությունները, ռուսներին շատ չկա ինչ ընկնի իրենց ձեռքը կրակեն Ուկրաինայի վրա, որովհետև իրենք մտածում են, որ Ուկրաինայի ողջ տարածքն էլ է իրենցը, և ինչ ուզեն, էդ էլ կանեն, և ընդհանրապես, որ տեսնում է Ռուսաստանը Ուկրաինային աջակցում է Եվրոպան, Թուրքիան, Ամերիկան և մի շարք այլ պետություններ, մտածում է, որ հենց այս խմբավորումը Ուկրաինայի տեսքով հարձակվում է իր վրա, ու ինքը պետք է իր պաշտպանության համար օգտագործի ամեն ինչ։ Ուկրաինայի հաղթանակ ընդդեմ Ռուսաստանի շատ քիչ է տեսանելի, գրեթե անտեսանելի է, բայց եթե ՆԱՏՕ-ի ողջ զորախումբը Ուկրաինայի հետ հարձակվի Ռուսաստանի վրա, դա կնշանակի 3-րդ համաշխարհային պատերազմ, շատ երկարատև պատերազմ, և այդ պատերազմը արդեն ներգրավելու է Չինաստան, Հնդկաստան, Իրան, այլ Վրաստան, Հայաստան, բայց եթե Թուրքիան ներգրավի, Թուրքիայի պատիժը նաև լինելու է այն, որ ռուսներից կկտրվեն և կստեղծվի ռուսական ատակ Հայաստանի ձեռքով։ Կրկին հիշեցնում ենք, որ Վլադիմիր Պուտինը երբեք չի ների Էրդողանին այդ քայլի համար, և այդ քայլը շատ դառը հետևանքներ է իր հետ բերելու Թուրքիայի նախագահի համար։ Եվ թող իմ եկվանից մտածեն, թե ռուսները Թուրքիային առաջին հարվածը որ ուղղությամբ են տալու, որովհետև Թուրքիան միանշանակ ներգրաված է Ուկրաինայի հետ ռուսների դեմ տարվող գործողությունների մեջ։ Շատ լավ կլինի, որ Ռուսաստանը մտածի իր սխալը ուղղելու մասին, 100 տարի առաջ կնքված բոլոր պայմանագրերը պետք է չեղարկվեն, և տվյալ հողերը, որոնք տրվել են Թուրքիային, պետք է վերադարձվեն իսկական տերերին, և ինչու ոչ, վերադարձնելուց հետո այո, թող այնտեղ տեղակայվեն ռուսական զորքեր, բայց հայերը կարողանան ապրել իրենց տներում,
ապրել ազատ եւ ունենալ հայրենիք։ Աշխարհում իրավիճակը կտրուկ լարված է եւ շատ խառն է իրավիճակը, պատերազմներով լի, բախումներով լի, կորոնավիրուս, նոր վիրուսներ, նոր պատերազմներ ու այս ամեն ինչի ֆոնին իսկապես Թուրքիայի համար շոկային է լինելու ցեղասպանության ճանաչումը։ Ռուսական օդատիեզերական ուժերի կործանարար հարվածները թուրքական զորքերին, որը ռուսական կողմը անվանել ծահաբեկչական խմբավորումներ, որոնք Մաքսանենք ճանապարհով ապրանքներ էին ձեռք բերել, և Ռուսաստանի Դաշնությունը իր օդատիեզերական ուժերով ոչնչացրեց այդ ապրանքները աբեկչական խմբավորման հետ միասին։ Սիրիայում և Լիբիայում շարունակվում են ռազմական գործողությունները, որտեղ ներգրաված են ՆԱՏՕ-ի բանակ, ռուսական զորքերը, և նրանք ըստ էության կռվում են միմյանց դեմ։ Թուրքական զորքերը ամերիկացիների հետ համագործակցելով կարողացել են գրավել ռուսական արտադրության, Ռուսաստանի զինված ուժերին պատկանող ռուսական հակաօդային պաշտպանության համակարգը, եւ ռուս-թուրքական ակտիվ բախումներ են ընթանում։ Եվ որքանով է իրական, երբ Պուտինը խոսում է Թուրքիայի հետ լավ հարաբերություններ կառուցելու մասին, ասում է, մենք տնտեսական նոր կապեր պետք է ձևավորենք, նոր զարգացումներ պետք է տեղի ունենան մեր երկրների տնտեսության մեջ, բայց Սիրիայում երկու բանակներով իրար են ռմբակոծում, իրար են սպանում ու խոսում են հարաբերությունների մասին։ Եթե անգամ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիային ընդունում է որպես եղբայրական պետություն, Թուրքիան միշտ մինչև այսօր ռուսներին ընդունում է որպես իրեն թշնամի պետություն, որը հայերի հետ միասին դեռևս տարիներ առաջ, դարեր առաջ կռվել է իրենց դեմ։ Չնայած որ Սիրիայում ռազմական գործողությունների ընթացքում ռուսական զորքերը կարողանում են ոչնչացնել ահաբեկչական խմբավորումներին, թուրքական զորքերը ռուսներից ստացել են բավականին ուժգին հարվածներ, եւ այս բոլոր ռազմական գործողությունները ապացուցում են մի բան, որ այս երկրները իրար թշնամի երկրներ են, եւ Պուտինը ուղղակի խաղախաղում թուրքերի հետ։ Պուտինը չի ուզում այսօր թուրք-ռուսական հարաբերություն փչանա, որից կտուժի տնտեսությունը։ Դրա համար ասում է, մենք թուրքերի հետ ունենք լավ հարաբերություններ, մեր տնտեսությունը պետք է այն ավելի զարգանա, բայց Սիրիայում ռուսական արտադրության զենքերը կռվում են ՆԱՏՕ-ի զենքերի դեմ, այդ թվում նաեւ ռուսական կողմի դեմ հայտնված թուրքական զորքեր, ռազմաբազաներ ու զինտեխնիկաներ են ոչնչացվում։ Ինչը նշանակում է, այստեղ հեչել լավ հարաբերություններ չկա, ուղղակի կա սառը ոչ թափանցիկ պատերազմ։ ՆԱՏՕ-ն հայտարարություն տարածեց, ասելով, որ ռուսական իշխանությունները ընդհանրապես վարում են մարդկության համար վտանգավոր քաղաքականություն։ Հաշվի առնելով Ղարաբաղում տեղի ունեցած, այո, դա այդպես է, ռուսական իշխանությունները մեզ համար թշնամի ներկայացան անմեղ դիմակով, որ իրենք ոչինչ տեղյակ չեն, որ ընդհանրապես Ղարաբաղյան հակամարտությունը իրենք չգիտեն ինչպես է ստացվել։ Այդ իրենք չէին, որ ադրբեջանցիներին ու թուրքերին հայկական հողերն էին աջ ու ձախ բաժանում առանց հայկական կողմի ներգրավվածության։